Ամենակախարդական ողջույնները ձեզ իմ փոքրիկ հեռուստադիտողներ։ Դե արդեն գիտեք, միշտ ասում եմ, քերիարիկն էլ լսում է։ Եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է, ձեզ են ողջունում մուլտաշխարհի ամենաբարի նկարիչների մուլտիկնիկը, արագ-արագ ասենք, մուլտաշխարհի ձեր սիրված մուլտիպլիկացիոն կերպարները։ Եվ ուշադրություն, ժամապա քերիարիկը նախոստացել է մեզ, խոստացել է, որ այսօր երկար ժամանակ կտա մեր այսօրվա մուլտիպլիկացիոն կերպարին նկարելու համար։ Խոստացել է, իսկ ովքեր ինչ-որ մի բան փոքրիկներին խոստանում են, պետք է պարտադիր կատարեն։ Այս է խնդիրը, ոչ թե լինել թե չլինել, այլ այս է խնդիրը, որպեսզի այսօր երկար առանց շտապեցնելու նկարենք, որտեվ հետաքրքիր առաջադրանքներ են տվել բազմաթիվ փոքրիկներ իրենց նամակներում, քանի որ անցավ մեր այս հրաշալի տոնը, զատիկը, մեզ շնորհավորում են, քերիարիկ, դե անցած վիճակում։ Շնորհավորում են մեզ Սուրբ Զատիկը, մուլտիկնիկ հաղորդման ստեղծագործական խմբին, և խնդրել են բոլոր փոքրիկները, համարյա թե 20 հոգի, քերիարիկ, խնդրել են, որպեսզի զատիկ նկարենք հավկիթով, իսկական մուլտիպլիկացիոն զատիկ, այսպես հավկիթը գրկած, կնկարենք։ Ես նույնիսկ այս հերոսին նկարել եմ մուլտիկնիկ նկարչական դպրոց ստուդիայի սաների համար։ Դուք հիմա ձեր գունավոր մատիտները պատրաստ այսպես սրած, դնում եք ձեր սեղանին սպիտակ թղթիկները, սև կախարդական մատիտը և պարտադիր ռետինե ջնջոցը։ Դե փոքրիկներ կան, որ շատ են խնդրում, որ բարդ նկարներ չնկարենք, նկարենք ավելի դյուրին նկարներ, կնկարենք։ Ես ձեզ շատ դյուրին ձևով սովորեցնեմ նկարել մեր այսօրվա զատիկին հավկիթով, գուցե եթե քերիարիկը մեզ ժամանակ տա, հավկիթն էլ նախշերով կներկենք, ես խոստանում եմ ձեզ, բայց եկեք զատիկին նկարենք նոր հավկիթ։ Նախ և առաջ զատիկին մեջքով ենք նկարելու քերիարիկ, այ այսպես ձեզ նայող, երևում է, սաղավարտ մարմինն էլ պետք է նկարենք։ Հիմա ինչ ենք անում, պարկած երեք ենք նկարում, սա որպես կոպեր, եթե պոչիկը շարունակենք, իսկական երեք կնկարենք աչակողմյան մասում, սա այտը կլինի, մյուսը ձախակողմյան մասում, կզակը միացնում ենք իրար, այստեղից կոր գծիկով կլորիկ ենք դարձնում, մինչև այտը, տեսակ, սա դարձավ մեր զատիկի գլուխը, բա քերիարիկ, եթե ալե հավակներն էլ նկարենք այսպիսի պատկերով, մեկ, երկու, այն ու հետև կնկարենք աչքերը, քիթիկը, բերանիկը, հետո մարմինը, թևիկները, ձերքերը, ոտքերը և այլ եմ այլ, ձվածև կլորիկներ ենք անելու, մեկ, երկու, հայրեն սի նման այսպես պատկեր կնկարենք, կիսա լուսնա ձևին նման չէ այս դեպքում, սը ուղակի կներկի ենք վերևի մասը սրացայդ թողնելով, տեսեք ինչպես արես քերի մուլտիկնիկը, տեսակ, ձախաչկը նույնպես, գրում ենք սը, ներկում ենք, բարի աչկեր ենք ստանում, այստեղ անձրևի կաթելին նման ունքեր, սևով իհարկե, իմ մատիտը սկսել է երգել, գուցե ժամանակն է երգելու, քիթիկը ուղակի այսպիսի մի պատկեր ենք անում, թեք ժպիտ ենք նկարելու սիրելի փոքրիկներ, այսպիսի թեք ժպիտ, բերանիկ, ժպիտը փակագծելու ենք, լեզու ենք տալու, որպեսի խոսի մուլտիպլիկացիոն կերպարը մեր, իսկ բերանի խորոչը ներկելու ենք կամ սև, կամ մուկ շականակագույն, շրթունքը և վերջ, ինչ ենք անելու իմ լավ բարեկամներ, դեք կարող ենք պատյան ասել թևիկների համար, սաղավարտի նման է, պինտ, այսպես պետք է պատյանը նկարենք,
թևիկների վրա է գտնում կարմիր սև կլորիկներով, այ այս մասից տերևիկի նման, սիրելի փոքրիկներ։ Պատյանը կնկարենք, խնդրեմ։ Այսպես, կոր գծիկով կբաժանենք հավասար մասերի, այսպես, հիմա պոչիկը տանում ենք ու միացնում ենք իրար։ Տեսակ, կլորիկները ուզում եմ հենց սև մատիտով էլ և նկարել և ներկել։ Ինչ ենք անելու, իմ լավ բարեկամներ։ Ձվաձև կլորիկներ կանենք, ճիշտ է։ Երբ որ մենք կողքից ենք նայում, կլորիկը ավելի ձվաձև է երևում։ Դրա համար սևիկները ես այսպես մի անգամից և կներկեմ, և կնկարեմ։ Սա մեկ, սա երկու, նկարեցիք, անմիջապես ներկում ենք, սա երեք, հիմա ներկում ենք, խնդրեմ, անցնենք հաջորդ թևիկին, կիսաձևաձև կլորիկ, ներկում ենք, Եվս մեկը այս մասում կնկարենք, ներկում ենք, խնդրեմ, կիսը ձվաձև էլի կլորիկ այս մասում, էլի ներկում ենք, պոչիկը կլորիկ կանենք, այն սևով կներկենք, այսպես, ոպսի թևիկները առազնան, սաղավարդ թևիկները, այսպես անվանենք, ոտքեր կնկարենք, խնդրեմ, այսպիսի ոտքեր, մեկ, երկու, կոր գծիկներով կարող ենք այն միացնել, մեկը հաստլիկ ստացվեց, մեկը բարակ, շերտիկ, որպեսի մուլտիպլիկացիոն կոշիկները նկարենք, ինչ ենք անում, դեպի աջ, կոր գծիկով գալիս ենք վերև, ծալում ենք, դառնում է ոտքը, կամ կոշիկը, նույն ձևով շերտիկից դեպի ձախ այս անգամ, առաջ, կոշիկը, ձերքն ենք այստեղ նկարելու, դեպի վերև, շերտիկ, ավելի ձերնոցի նման կնկարենք, բութ մատիկը, մուլտիպլիկացիոն երեք մատիկները և վերջ, ո, վարպետ մատիտով պետք է նկարենք, լավ, հիմա հավկիթը սիրելի փոքրիկներ, թույլ գծիկով ես այսպես կնդգծեմ, որպեսի լավ ստացվի, այ այսպես, ըհը, նման է, քերյակ, դե հմի, եթե ձեզ մոտ սիրելի փոքրիկներ մի բան այն չստացվի, դու կարող եք ջնջել ռետինե ջնջոցուն եք և նորից ներգել, հիմա վարպետ մատիտով, ֆլոմաստերով, հավկիթը կնդգծենք, սա էլ հավկիթը, նույնիսկ վարպետ մատիտով կնդգծենք կոշիկները, խնդրեմ, ձերքը, հայոր սովորական մատիտով նկարեցինք, հիմա ընդգծում ենք, պետք է մեր զատիկին ներկենք սիելի փոքրիկներ, ինչ ենք անելու, նախ և առաջ ես ում եմ վերցնել նարնջագույն մատիտը, ընդգծել կոպերը, աչքերը որպեսի սպիտակ մնան, ընդգծեցիք, լավ է, քիթիկը մի փոքր կլորացնեմ, ծախակողմյա և աչակ, և ներքևի հատվացով, շրթունքը կնդգծեմ ժպիտը, այսպես, ներքևի շրթունքը, այտերը կարելի է, այսպես մի փոքր կլորացնել, կիսալուսնաձև, վերջ, վերջ, լավ է, դեղին մատիտը վերցնելու ենք, ամբողջովին դեմքը ներկելու ենք դեղին, կոպերը, այտերը, գլխի ետևի մասը մի այլ գույնով կներկենք, ընդհանապես այս մուլտիպլիկացիոն կերպարին գլխի ետևի մասը, վերևի մասը սև են ներկով, որպեսի շատ սև չոգտագործենք, ես երևի թե այն մանուշակագույն կներկեմ, քերյարի հերոս ստացվեց մուլտիպլիկացիոն զատիկը։
Նույնիսկ ալեհավակները, պոզիկները, այսպես մանուշակագույն կներկենք, կերյարիք ժամանակ ունենք, թե այլիս պետք է շտապեցնես, կարմիր մատիտով ներկելու ենք լեզուն, քանի որ կարմիր մատիտը մեր ձերքին է, արդեն մարմինը պետք են ներկենք, ինչ ենք անում, ընդգծում ենք, որպեսի պատկերից դուրս չգանք, և սկսում ենք ներկել, սևիկները չենք ներկում, շրջանցում ենք այսպես, եթե չասցնեք հաղորդումից հետո, կարող եք հանգիստ, տանը նստել, սիրելի փոքրիկներ և ներկել, Աջակոմյան թևիկը ներկեցինք, անցնում ենք Ձախակոմյան թևիկին, երևի թե թևերի համար սապատյան ես, սիրելի փոքրիկներ, որպեսզի անձրևից չթրջվեն թևիկները մեր զատիկի, տեսեք ինչ գեղեցիկ հերոս ստացվեց մեզ մոտ, խնդրեմ, խնդրեմ, նույնիսկ կարող եք ավելի մուկ Ձախակոմյան և Աջակոմյան մասերից անել, որպեսզի կլորանա, ես ուղղակի ժամանակի մեջ եթերաժամում տեղավորվելու համար շատ արագ եմ ներկում, նույն մանուշակագույն մատիտը վերցնում եք, թևիկների շերտիկները, այսպես մանուշակագույն ենք ներկում, մյուս թևը չի երևում, ոտքերի շերտիկները, այսպես, խնդրեմ, ահա, ինչ գույն չենք օգտագործել, կապույտը, հա, բայց կապույտ մատիտով, լավ, ուզում եմ ավելի գունեղ լինի դրամար, կոշիքները շականակագույն եմ ներկելու, կերյարիք, այսպես, այսպես, ձերնոցը, ձերնոցը, երևի թե ձերնոցը, բաս կանաչ ներկենք, ավելի գունեղ տարբեր գույներ օգտագործենք, հա, ձվիկ ինչ գույնով ենք ներկելու կերյարիք, որոշել ես, կարմիր, կարմիրը, ախր, լավ, լավ, վարդագույն, ուղակի մենք Ձախակոմյան հատվածից հավկիթը, այսպես կլորացնենք, եթե ժամանակ մեզ տրամադրի կերյարիքը նախշերել կանենք, եթե ոչ դուք ինքներդ արդեն հաղորդումից հետո ինքնուրույն որպես առաջադրանք ձեր հավկիթի վրա նախշեր կանեք, ուսե հենց մեր զատիկը նոր է տանում ներկելու, այսպես կլորացրինք, լավ է, մուկ կանաչ մատիտով, ինչքան ունենք, ինչքան ժամանակ ունենք կերյարիք, ու ասում են երկու րոպե, խոտիկները, լավ, խոտիկներն էլ այսպես նկարենք, թղթիկից մեր հերոսին պոկենք, հա, և ավարտենք, ափսոս մեր եթերային ժամանակը մեզ չի բավականացնում, բայց կարծում եմ դուք հասցնում եք սիրելի փոքրիկներ, խոտիկներ, այսպես, նույնիսկ ծաղիկներ կարող եք նկարել, դե արդեն ըստ ձեր մանկական երևակայության, ստեղծագործեք ինչպես ցանկանում եք, իսկ սպիտակ թղթիկից պոկելու համար, մենք բաց կապույտով ուղղակի մեր զատիկին այս հետաքրքիր, սպիտակ թղթիկից կպոկենք, խնդրեմ, ճնշում ենք սպիտակ թղթիկը, և մեր բազմաթի փոքրիկների խնդրանքով նկարված զատիկը պատրաստ է, հենց ասեցի է, կերի արիկը այսպես արեց, հասկացանք, վերջ, ժամանակն է հրաժեշտի, հիշեցնեմ մեր հասցեն, քաղաք Երևան, Ալիխանյան եղբայրներ 2, կենտրոն հեռուստաընկերություն, ուղարկեք ձեր գեղեցիկ նկարները, նամակները, առաջադրանքները, այն ես խոստանում եմ և նամակները, և նկարները, և առաջադրանքները կկատարեմ, մնացածը կլուսաբանեմ, դե ինչ կերի արիկը, մեր զատիկը, կերի մուլտիկնիկը, մուլթ հերոսները ձեզ հրաժեշտ են տալի սիրելի փոքրիկներ, իհարկե հանդիպելու ակնկալիքով, աստված ձեզ պահապան, այլ բուլդը, ինչու տխուր, աստված ձեզ պահապան, այլ բուլդը, Bamba zippa, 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 bamba zippa.